Silvin, ես շարունակելով առավոտ լուսոյի մեր եթերը, ասենք, որ վերջերս շատ հաճախ ենք անդրադառնում մեդիա ակադեմիային, ու սա իրականում շատ ֆանտաստիկ հնարավորություն է շատերի համար, որպեսզի նրանք, ովքեր որ ունեցել են երազանք, որը որ երբևէ չի ստացվել, հա, ու ինչ որ բարդություններով են պատկերացնում, հավատացնում ենք ձեզ, որ դա շատ անիմաստ է, ամեն ինչ շատ հեշտ է։ Նույնիսկ բոլոր տեսակի պայմաններ են ստեղծվում ձեզ համար, որպեսզի դուք հայտնվեք հեռուստատեսությունը։ Այո, հանրային հեռուստաընկերությունը հարթում է այդ ուղին և հայտարարում է լրագրողների և հեռուստառեժիսորների ընդունելություն առաջին ալիքի մեդիա ակադեմիայում, և այս թեմայի շուրջ ավելի մանրամասն կխոսենք առաջին ալիքի մեդիա ակադեմիայի ղեկավար Լենա Մինասյանի հետ, բարի լույս, և լրագրող հաղորդավար Այլիտա Չիլինգարյան, բարի լույս։ Բարի լույս։ Շատ իսկապես հաճելի նորություն է, ես ինքս անձամբ ուզում էի դիմել հեռուստառեժիսորների այո բաժին, բայց չունեի բարձրագույն կրթություն, ինչը ռեժիսուրայի, ինչը պարտադիր է, եթե չեմ սխալվում։ Կխնդրեմ մանրամասները ներկայացնեք և մինչև երբ կարող են դիմել։ Պարտադիր է ունենալ մասնագիտական կամ հարակից կրթություններով ակադեմիական կրթություն կամ սովորել, այսինքն առաջին կուրսի ուսանողը նույնպես կարող է դիմել։ Ընդունելությունը մինչև մայիսի 10-ն է։ Մինչև մայիսի 10-ը չեմ հասցնել ընդունվել ռեժիսորը, քանի որ շատ սպეციფიկ մասնագիտություն է, կարծում եմ մի քիչ դժվար կլինի ոլորտի հետ բացարձակապես կապ չունեցող անձանց սովորել այդ բաժնում, քանի որ անգամ ռեժիսորներին հեռուստառեժիսուրայով զբաղվելը որ դժվարությամբ է տրվում, դրա համար նախաձեռնեցինք հատուկ կուրսերը, որի արդյունքում արդեն պատրաստի ռեժիսորները կամ այդ բաժնում սովորող ուսանողները կարող են հմտանալ հենց հեռուստատեսության ոլորտում։ Եվ ովքեր են դասավանդելու այս բաժնում։ Դասավանդելու են հանրայինի և ոլորտի լավագույն ռեժիսորները, ինչպես գիտեք, Հայաստանում շուկան փոքր է, մենք 1 տասնյակ կամ մաքսիմում 2 տասնյակ ռեժիսորներ գիտենք, ովքեր ոլորտում են, ոլորտի լավագույններն են դասավանդելու։ Բայց դա Հայաստանի համար 60-ից չի, եթե մենք ունենք 2 տասնյակ ոլորտում ռեժիսորներ, հեռուստառեժիսորների մասին խոսքը գնում։ Ոչ մի անկեղծ, փոքր շուկա ունենալով, փոքր շուկա ունենալով անդերս, դա իրականում 60-ից չի։ Ես հասկանում եմ, որ մենք կոլեգաներին չենք ուզում նեղացնենք, այդտեղից արդեն մյուս հարցն է ցակում, արդյոք 20-ը տիրապետում են լավ իրենց աշխատանքին, թե ոչ։ Չէ, ստաբան տիրապետում են, բայց ես նկատի ունեի ռեժիսորներին ընդհանուր, բայց հենց հեռուստառեժիսորները ավելի քիչ են, իսկ հանրային հեռուստաընկերությունում չմոռանանք, որ սա մայր հեռուստաընկերությունն է, և այստեղ մարդիկ կան մի քանի տասնյակ տարիներ արդեն աշխատում են այս ոլորտում, ունեն մեծ փորձ, ունեն կիսելու, պատմելու, սովորեցնելու, վստահաբար շատ բան, իսկ ուսանողներին սա շատ լավ հնարավորություն է և շանս է մոտիկից տեսնել հեռուստատեսային աշխատանքը, մասնակցել արտադրական գործընթացներին և փորձել իրենց ուժերը հեռուստատեսությունում։ Եվ այս փուլում շատ ավելի բան են սովորում իրականում, պրակտիկ գործողությունների ընթացքում, մասնակցելով մոնտաժի, նկարահանումներին, այնպես որ մինչև մայիսի 10-ը բոլոր ապագա ռեժիսորները կամ արդեն մարդիկ, որոնք անցյալում աշխատել են, սովորել են, ինչ որ դաթար են ունեցել կյանքում կամ անհաջողություններ, սա հրաշալի հնարավորություն։ Եվ բարեբախտաբար ունեն բարձրագույն կրթություն։ Այո, ունեն կամ ստանում են այս ընթացքում, որպեսզի թուրիմացություն չլինի, ավելացնեմ, որ օրինակ թատերական ինստիտուտում սովորող դերասանը նույնպես կարող է դիմել, այսինքն եթե ոլորտի հետ առնչվող բուհում է սովորում ուսանողը, նույնպես կարող է դիմել, պարտադիր չէ հենց հեռուստառեժիսուրայի բաժնի ուսանողները։ Հաստատ ես կարող եմ դիմել։ Դու կարող ես դիմել։ Իսկ ես ոչ, հանրային կառավարումն եմ ավարտել։ Դասընթացները համընկնում են մեծ եթերաշրջանի նախապատրաստական աշխատանքների հետ, այսինքն սա շատ լավ ժամանակահատված է ամբողջ արտադրական պրոցեսին մասնակցելու համար, ամռանը, այսինքն դասերը կլինեն ամռանը։ Իսկ լրագրողների հետ կապված ինչպեսին են մեր տվյալները։ Լրագրողների հետ կապված այսպես է, լրագրող չեն դառնում, լրագրող ծնվում են, սա մի ֆրազ է, որը մենք հաճախ ենք ասում, բայց դա իրականություն է, այսինքն նույնիսկ ընդունվելու ժամանակ մեդիա ակադեմիա այս դեպքում պարտադիր չէ բարձրագույն կրթությունը լրագրողի, և տարիների փորձը ցույց է տվել, որ իսկապես շատ մարդիկ, մեր կուրսում է, ես լրագրության ֆակուլտետն եմ ավարտել, շատերը չգնացին այս ճանապարով, իսկ այն մարդիկ, ովքեր որ շատ ավելի շուտ էին սկսել և հասկանում էին փոքր ժամանակվանից, որ իրենք լրագրող են դառնալու, գնացին այս ճանապարով, իսկ մեդիա ակադեմիա առաջին ընդունելության ժամանակ, ովքեր որ ընդունվեցին լրագրության բաժին, շատերը
կապ չունեի լրագրության ֆակուլտետի հետ ու շատ լավ մասնագետներ դարձա նրանցից շատերը այսօր աշխատում են հանրային հեռուստաընկերությունում լրատվականի բաժնում այլ հաղորդումներում ու սա ցուցանիշ է այսինքն երբ որ դու ուզում ես գալիս ես այստեղ ընդունվելու պետք է հասկանաս որ սա քոնն է շատ դժվարություններով լավ ու վատ կողմերով այդ մասնագիտությամբ բայց դու պետք է առաջին հերթին սիրես բայց մեդիա ակադեմիան նաև տալիս է պրակտիկա այդ հնարավորությունը որովհետև մենք էլ ինստիտուտում մեզ տալիս էին հնարավորություններ տեխնիկական օրինակ ասում էին խնդրեմ ունենք հեռուստատեսություն ես Սլավոնական համալսարանն եմ ավարտել այնտեղ ռադիո էլ կար տպագիր մամուլ այսինքն կարող էիր օգտվել բայց մի բան է այն ինչ որ գործում է համալսարանում ինչ որ չափանիշներ են սահմանափակումներ են մեկ այլ բան է որ դու գալիս ես գործող հեռուստատեսություն մեծ հեռուստատեսություն եւ տեսնում ես ինչպես է աշխատում այս ամբողջ օրգանիզմը որովհետեւ Այստեղ մեկը մյուսի հետ կապ ունի։ Եթե լրագրողը լավ չարեց գործը օպերատորը, գործը դժում, եթե օպերատորը չարեց լրագրողին, ու այսպես մի քանի օղակներ։ Սա մինչև չհայտնվես հեռուստատեսությունում, դու չես կարող հասկանալ, եւ մեդիա ակադեմիան այդ հնարավորությունն է տալիս, որպեսզի դու պրակտիկ հասկանաս, ինչ է նշանակում հեռուստատեսություն, ինչ է նշանակում լրագրություն։ Շատ լավ, եւ ինչ պետք է անեն դիմորդները, որպեսզի անցնեն, հա, այդ բոլոր փուլերը, քանի փուլ է լինելու նախ հասկանան, եւ օրինակ ռեժիսորայի ռեժիսոր դառնալու համար ինչ պետք է անեն, ինչպես պետք է իրենց հմտություններն ու կարողությունները ցույց տան ընտրողը։ Այս պահին ընտրողը հանձնաժողովին։ Այս պահին հայտերն արդեն ընդունվում են, հայտում հեռուստառեժիսորների պարագայում պարտադիրը կցել մինչև 3 րոպե տևողությամբ YouTube-յան փակ link, որտեղ հեռուստառեժիսորների աշխատանքն է կցված, ու բացարձակապես կապվում թե ինչ տեխնիկայով է այն նկարված, բջային հեռախոսով, թե վիդեո պրոֆեսիոնալ տեխնիկայով, իսկ լրագրողների դեպքում ուղարկում են ինքնակենսագրական, եւ եթե ունեն արդեն լրագրողական աշխատանք, ուղարկում են link-երը։ Դա առաջին փուլն է, այսպես ասած, հայտերի ընդունումը, հայտերին ծանոթանալուց հետո, ռեժիսորների դեպքում վիդեո տարբերակները նայելուց հետո, արդեն հանդիպում ենք կաստինգի ժամանակ, եւ այսպես ասած, այդ հանձնաժողովը հարցերի միջոցով լրագրողների դեպքում հասկանում ենք ինչքանով է համապատասխանում հենց հեռուստալրագրությանը, այսինքն հնարավոր է գա ուսանող կամ արդեն հասուն լրագրող, որը երազանքը զբաղվել է օրինակ ռադիո լրագրությամբ կամ տպագիր մամուլով, մենք քանոր տեղ շատ քիչ են, մինչև 20 անձ է այս անգամ խմբում սովորելու։ Հնարավորինս ընտրում ենք այն մարդկանց, ովքեր հենց այստեղ են ուզում հայտնվել, որոնց հետաքրքիրը հենց հեռուստալրագրությունը։ Բայց մի բան էլ ես ավելացնեմ, քանի որ շատ հաճախ ինձ եղան երեխաներ, որ ընգրեցի, որ անցյալ անգամ չեն անցել նախընտրական փուլը, ես հիմա նրանց եմ ուզում ասել, որպեսզի նրանք փորձեն մեկ անգամ էլ։ Այսպիսի մրցույթները հենց դրա համար են, որպեսզի եթե չի ստացվում, նորից փորձես, քանի որ ամեն տարի զարգանում ես, ամեն տարի նոր մարդ ես դառնում, եւ եթե մեկ տարի առաջ դու եթե չէիր համապատասխանում օրինակ մեդիա ակադեմիայի պահանջներին, ապա այս տարի մեծ է շանսը, որ արդեն համապատասխանելու ես։ Այո, նախորդ տարի բոլոր այն մարդիկ, որոնք ցանկություն ունեցել են, բայց չեն ընդունվել, կարող են դիմել ու պետք չէ երբեք անցնել։ Այս պահին առաջարկում ենք դիտել հոլովակ մեդիա ակադեմիայի նոր երկու բաժինների մասին ու շարունակել զրույցը մեր հյուրերի հետ։ Առաջին ալիքի մեդիա ակադեմիան սկսում է ընդունելություն լրագրության բաժնում։ Հանրային հեռուստաընկերությունը ստեղծել է բացառիկ հարթակ, կարճ ժամանակում հեռուստալրագրության այբուբենը սովորելու, գիտելիքները գործնականում կիրառելու համար։ Տեղեկատվական խոսքը ու մուլտիմեդիան դժվարացնում եւ կրկնապատկում են լրագրողի աշխատանքը։ Մենք կսովորեցնենք ինֆորմացիան ուսումնասիրելու, ճշտելու եւ այն հետաքրքիր ձևով հեռուստադիտողին մատուցելու հմտությունները։ Հեռուստաարտադրանք ստեղծելուց մինչեւ կապույտ էկրանին հայտնվելու բոլոր փուլերով անցնելու ճանապարհը ավելի գրավիչ ու արդյունավետ կդարձնեն առաջին ալիքի մասնագետների թիմը, ժամանակակից տեխնիկական հնարավորություններն ու գործնական պարապմունքները։ Ձեր կողքին կլինեն ոլորտի լավագույն մասնագետները։ Շատերն արդարացիորեն հեռուստատեսությունը նմանեցնում են գլուխ կոտրուկի։ Մենք էլ սովորել ենք մեր ու մեր գործընկերների սխալների օրինակով։ Ու հիմա պատրաստ ենք մեր փորձն ու գիտելիքները փոխանցել բոլոր նրանց, ովքեր ցանկանում են սովորել և անհույս սիրահարված են հեռուստատեսությանը։ Մեդիա ակադեմիայի 5 ամսյա անվճար դասընթացից դուք կստանաք հանրային հեռուստաընկերությունում փորձաշրջան անցնելու հնարավորություն։ Կաշխատեք դեպքի վայրում, կդառնաք ուղիղ եթերի մասնակից եւ կծանոթանաք նկարահանման տաղավարում տեղի ունեցող աշխատանքային գործընթացների։ Լրացրեք դիմում հայտը առաջին ալիքի կայքում 3w1tv.am Մեդիա ակադեմիա բաժի։ Հայտերն ընդունվում են մինչև ապրիլի 30-ը։ Սա բացառիկ հնարավորություն է հեռուստատեսությամբ եւ լրագրությամբ հետաքրքրված բոլոր ցանկացողների համար հայտնվելու առաջին ալիքում։ Հեռուստատեսությունը սկսվում է այստեղից։
Այո, առաջին ալիքի մեդիա ակադեմիայի բոլոր նորություններին հետևեք, մասնակցեք, ընդունվեք եւ դարձեք այս մեծ ընտանիքի անդամ։ Լենա, մեդիա ակադեմիան ստեղծվեց 2021 թվականի հունվարին եւ ամփոփելով այս 1 տարին, 1.5 տարին, ինչ ձեռբերումներ ունենք, ինչ ենք հասցրել անել։ Մենք ու կես տարվա ընթացքում, չեմ վախենա այս բառերից, բավականին շատ բան ենք հասցրել անել, արդեն 5 սերունդ, 5 մասնակիտացմամբ կուրս ավարտել է Մեդիա Ակադեմիան, լրագրություն, սպորտային լրագրություն, հաղորդավարական արվեստ, հետկադրային ձայն եւ կրկնօրինակում, վերջին 2 բաժինները շուտով իրենց ավարտական միջոցառումը տեղի կունենա։ Եվ ապագայում պլանավորում ենք այս 2 բաժինները՝ լրագրություն եւ հեռուստա ռեժիսուրա։ Եվ նշենք նաեւ, որ եւս մեկ անգամ, որ նրանցից շատերն արդեն աշխատում են հանրային հեռուստատեսությունում եւ ոչ միայն, մենք ցանկանում համագործակցության համար նաեւ այլ հեռուստատեսությունների եւ մեդիաների հետ։ Եվ այս ամենը անվճար, որովհետեւ շատերը անվճար։ Ամենակարևորն է ինքը մոռացել։ Այս նոր 2 բաժինները նույնպես 5 ամիս հետ է։ Նույնպես 5 ամիս, նույնպես անվճար եւ մենք շարունակում ենք լինել չժլատ, ինչպես դա ավելի ճիշտ ձևակերպել, այսինքն մեր գործընկեր բոլոր հեռուստաընկերություններին, մեդիա հարթակներին, ովքեր մեզ դիմում են, մենք անշահախնդրորեն մեր բոլոր կադրային բազան տրամադրում ենք, CV-ները տալիս ենք ու իրենք էլ իրենց համար կարողանում են ընտրել կադրեր։ Մենք էլ ժլատ չենք եւ ամեն օր մեր տաղավարում հնչում է մեր տաղանդավոր երաժիշտների ստեղծած երաժշտությունը։ Սիրելի հեռուստատեսողներ, միացեք մեզ ողջ շաբաթվա ընթացքում առավոտյան ժամը 9-ից, հաղորդումն արդեն մոտեցավ ավարտին, մեզ մոտ է միայն ասենք շնորհակալություն ձեզ լավոր, այո, լավ նախաձեռնությունների, խաղաղություն։ Ակտիվություն ենք ակնկալում մյուս դիմորդների առումով։ Սիրելիներս, այսպիսներ են այսօր մեր առավոտ լուսոն, հուսով եմ հավանեցիք եւ միացեք մեզ վաղ, ինչպես քիչ առաջ նշեց Մանեն։ Լավ եղեք։ Հաջողություն։